Հիմնադիր ղեկավարն ինքը էլի։ Եթե ունեցել ենք ժամանակին Երևանը այդքան չի եղել, եղել է Ալավերդին, Ղարաքիլիսան, Կիրովական, էլի, Ալեքսանդր Պոլը, Թիֆլիսը Բաքուն չհաշված, Շուշի և Գորիսը։ Դրանք առավել մոծիվեր, հատկապես Ալավերդին, բավականաչափ Ալավերդու թատրոնը ժամանակին Սելերով, Արաբեկով, գնացել են։ Արմեն Արեքյանից սկսել։ Այո, դա աշխատել են։ Ուրեմն լսում ենք ձեզ համակուշադրությամբ։ Ես այս արխիվ ունեմ, աշխարհը չունի։ Բոլոր մեծերին նկարած ունեմ։ Արիստե։ Երկու ապարատով նկարել։ Կարծի թե դու ինչ էիր խնդրում։ Դե ձերք սեղմ եք էի խնդրում ու ես նաև Կրճյանի շատ դե կենթանի չեմ տեսել, բայց իրան շատ սիրում եմ։ Չգիտեմ էլի շատ հուզված եմ, որ երկրորդ Դրան պարոն Կրճյան, ինձ հետաքրքիր ասեք։ Կրճյանի մասին կարծած մի տեղ, մի պատմություն փոքր, որ գրքերում չկա գրած, եթե հիշեք իրակյանքի հետ կապված։ Այսինքն մենք էլի գանք։ Այո, մենք սիրում ենք, չգիտենք թատրոնը մեր սիրում է, թե չէ, բայց մենք սիրում ենք։ Եթե չսիրեցի, եթե հոգով սրտով չտրվեցի, նոքը դառնակ դերասան։ Մենք Ալավերդի գնալու ենք Էդգար։ Երբ։ Այ մայիս կկա, դեռ լուշ խոսակցություն է, շարունակություն է ստեղ։ Ու մենք Գիրք են պատրաստում նորում վերաբերվող, որտեղ բարահոդված է, թատրոն ուտել կարող ենք ավելացնել, էլի այդ մասին։ Գործունեությունը ինչ է ձեր։ Ինչ եք անում։ Դե դերասանական ստուդիան, դերասանի վարպետության գործընթացներ, ծառայել քաղաքային թատրոնի կոլեկտիվի արդեն շփումա, զբաղվածություն կա։ Կոնկրետ գործ անում եք, ուզում ասել, ներկայացումներ։ Ներկայացումներում, հա, առանցին դեր չէ, փոքր ասեք, ես յուրներ բան, ասենք, փոքր պիեսներ, բայց հիմնականում քաղաքային թատրոնի դերասանների հետ, մեծ կոլեկտիվի հետ, մեծերի հետ, ասենք, արդեն զուգահեռ քայլում են, որ հետո իրանց այդ շրջանը էլի ճիշտ ասած։ Հրան Մաթևոսյանը կարդացել, կանաչ դաշտն եմ կարդացել։ Ահա, ալես։ Հիմա հարաբերական փուլ եմ գալու դերասանության ինստիտուտում։ Ահա, մասնակցում ես։ Ես շատ լավ։ Որտեղ բեմական խոսքը ինչքան է որ բանավոր խոսքը խոսելով զրուցելով այնքան չի կարողանա զարգանալ, այնքան չի կարողանա դեպի ներսը գնալ, եթե չկա գրավոր խոսքի կուլտուրան ձեր ներսում։ Անպայման պիտի գրավոր խոսքը ընդ որում մեր մեծերին պիտի շատ կարդակ։ Թարգմանությունները լավ թարգմանություններ կան, վատ թարգմանություններ կան, բայց մեր գրողներին սկսած Շիրվանզադեից, Թումանյան, վերջացած Լապերոսյան, Չավերից, Սպանաստրության անպայման շատ կարդակ, որ ձեր ներսում զնգան է բարել։ Ոչ միայն լեզվի վրա զնգա, այլ հոգում մեջ զնգա, դա շատ կարևոր է, որ դիմացինը հավատաց ես։ Թե չէ մենք հիմա ասենք կոնկրետ հայերենի նկատմամբ ցավոք սրտի վերաբերմունքը առաջվանը չէ, մերն ասած։ Տեսեք, մեր ժողովրդին ինչն է կապել։ Մեզ որ մարդոցով սկսեց գրանել, իր ստեղծեց և սկսեցին գրանել, չէ, մեր խոսքը։ Այն ժամանակ ինչն էր, ինչը որ խոսում էի, նույն ձևով մեզ որ մարդոցը գրավեց լեզուն։
Այդ պատճառով մենք չունենք այսօր գույների, ասենք թե հայերեն անվանումներ, հայեր չկա, կանաչ, կարմիր, կապույտ, դրանք բոլոր պասկեր են ունեն։ Միակ գույնը, որ հիմա ունենք, դեղին գույնն է, որը բնիկ հայկական բան։ Ինչն է պատճառը։ Որովհետև այդ պահին մենք ասենք, որ երկրի ազդեցության տակ որ կայինք, Վասկաստանի, Ուզանգայի, նրանց խոսվածքից վերցրել էինք։ Ոնց որ այսօր, պատկերացրեք այսօր մենք գրավոր խոսք չունենք, մեկը սկսի գրավել մեր խոսքը, սովորական ժողովրդի խոսքը։ Մի 100 տարի հետո, ասենք որ ուսումնասիրել, մենք կունենանք դույլ բառը, չենք ունենա, չէ, որովհետև ոչ ոք դույլ չի ասում, բոլորը վեդրո են ասում, բոլորը ասում են ящик, բոլորը ասում են most, եւ այլն, այսինքն այդ պատճառով դեռևս մեսօր Մաշտոցի ժամանակ այդ բառերը մենք գործել ենք, ընկնելով ուրիշի տիրապետության տակ։ Իսկ ոչ մեկիս համար գաղտնիք չի, հավանաբար ձեզ համար, որ խոսքի հուսով եմ վարպետներ եք դառնալու, եթե չեք մինչև հիմա արդեն, եւ մեր Ղարաբաղից սկսած մինչև Քավառ 60 բառ ունենք։ Ընդ որում, եթե Քավառցին ու Ղարաբաղցին հանդիպեն իրար, եթե նրանք չիմանան գրական լեզու, իրար գրեթե չեն հասկանում։ Այնքան տարբեր են այդ բառերը։ Ու ինչն է մեզ միավորողը։ Մեր գրական լեզու, որը փառք Աստծո ստեղծվեց, եթե կարելի ասել Աբովյանից հետո, եկավ, մշակվեց, փոխվեց, Թումանյան, Տերյան, հիմնադիրներ կարողացել, Հազարոսաղայան, Չարենց եւ մեր մեծ դրոմերից, Շարք Մաթեոսյան եւ լեզվաբանական դպրոցի սկայական, Աճարյան, Ադեղյան, ստեղծեցին մի շատ լավ լեզու, մի ամրակուր լեզու, այնքան հզոր լեզու, որ աշխարհի մեծագույն գիտնականների բերանները բաց են մնացել մեր լեզվի արտադրամիջոցների հարստության վրա։ Մի լեզու է ստեղծել, որը կարող է, ասենք, փիլիսոփայական ամենախրթին նրբությունները աշխարհում չկան որ կա, արտահայտել, բանաստեղծական ամենանուրբ ելևէջները արտահայտել, իր ճոխությամբ զարմացրել է բոլորին, ֆրանսիական ինչքան լեզվաբաններ կան, բելգիական, բոլորի արտահայտությունները, մեր լեզվի մասին կարծիքները, դրանք ես հավաքել էի մի գրքի մեջ, Զավը գրքից չեմ նորիրել, հայերեն ասի մեջ։ Չէ։ Չեմ կարող նորիրել, որտեղ արդեն Իսկ դուք մեր դերդից անոտ եք 9-րդ հրաշալիքից։ 9-րդ հրաշալիքը ուրեմն տեսեք ինչ է արել։ 9-րդ հրաշալիքը ամբողջ Հայաստանի տարածքով մենք ներկայացնել թերթը, ներկայացնել հայերենը։ Մի օրինակ ասեմ ձեզ։ Թերթի մեջ մենք ունենք բաժին, սխալ և ճիշտ։ Ես հիմա մի նախադասություն ասեմ, տեսնեմ ով կարող է ասել այդ նախադասության մեջ ինչն է սխալ։ Մենք ասենք տալիս ենք սխալ նախադասությունը և ընթերցողներին ներկայացնում նաև դրա ճիշտ պատասխան։ Օրինակի համար ասեմ, չգիտեմ որը կհիշեմ, բարձր հիմքերի վրա դնենք մեր հակապահությունը։ Լեզուն, որը միավորում է մեր բոլորին։ Մեզ բոլորիս լեզուն է միավորում, և միավորում է գրական լեզուն։ Դա գիտեն թե և մեր բարեկամները, մենք գիտենք, և գիտեն մեր հակառակորդները։ Այդ պատճառով այսօր գրական լեզվի դեմ շատ մեծ արշավանք է սկսել։ Այս լեզուն անհասկանալի դարձնել դիմացիներին, գողերը, ավազակները, նրանք ստեղծել էին ծովահենները, ստեղծում էին մի լեզու, որը դիմացիներսի բոլորդ հիշում եք հաջողության ջենտլմեններ ֆիլմը, երբ որ այնտեղ թարգմանում են ռեդիսկա, պլախոյ չլավեք եւ այլն եւ այլն։ Այսինքն ստեղծում էին մի լեզու, որ դիմացինը չհասկանա։ Հիմա ցավոք սրտի այդ լեզուն գալիս է հեռուստատեսություն։ Այդ լեզվով կրթում են մեր փոքր մանուկ սերնդին, կրթում են եւ հետո մենք զարմանում ենք փրփուր բարի արմատը թիրն էր, երկուսի արմատն է թիրն էր։ Այսինքն որ ասում ենք Սփյուռքը փրփուր է, իսկապես այդպես է, Սփյուռքը փրփուր է։ Ձեր բարբառում զավ են, կա խրկել բառը։ Շատ բաց բան անելու միջոց է, այն որ ասում եմ Այն բանից է նա։ Գիրքը, որը կարողանում է մարդուն
տանել դեպի աշխարհ, մեր աշխարհը զարգացնել, բան սերմավետերը ընդհանրապես մարդուն փոքրիկ ինֆորմացիա են տա։ Պարտեզ, մկնապարտեզ։ Մստո մկնիկը մեծանում էր մկնաշենի մանկապարտեզում։ Մանկապարտեզը մաքուր էր, մկները մեկը մյուսից մռոտ։ Մստում էին մկնիկները։ Միաու, միաու, միաու։ Մկնապարտեզի մուտքի մոտ մեկ-մեկ մլավում էր մռանը։ Մորաքույր մկնուհի, մկնապարտեզի մուտքի միաու, միաուին մեզ միացրու, մտերմանանք, միասին միաու, մստանք։ Մկնիկներ, մի մոռացեք, մռանին մոտենալը մահ է, մի մոռացեք։ Մստոն մոռացավ մորաքույր մկնուհու մտահոգությունը, մոտեցավ մռանին, միասին մստ, միաու, մնաց միայն, միաու, միաու։